Սամանադրական դատարանը վավերացրեց այն սուտը, կեղծիքը, և նաև հովանավորեց գողերին, իսկ գողերի մեջ առաթիվ մեկ գողը այսօր Հայաստանի Հանրապետությունում, դա Սերժ Սարգսյանն է, ուղակի հովանավորյալի կարգավիճակում այսօր հանդես եկավ. Հաջորդ անելիքները իհարկե դուք կտեղեկացվեք բոլոր քայլերի մասին. Ես ինչպես երեք իմ հայտարարության մեջ հնչեցրեցի, դատարանը մերժելով մեր միջնորդությունները, համալրեց այն հանցագործների շարքերը, ովքեր փետրվարի 18-ին գողանում էին Հայաստանի Հանրապետության քաղաքացիների քվեները։ Այո, դուք կտեղեկանաք վաղ ժամը 5-ին Հայաստանի Հանրապետության ազատության հրապարակում, տեղի է ունենալու հանրահավաք, և հանրահավաքի ժամանակ նաև կտեղեկացվեք մեր բոլոր քայլերի մասին։ Պարոն Մեջլիմյան, իսկ դուք ինչ կասեք դատարանի հետ և իրավական կողմի մասին, որ դուք չեք օգտվել ժամանակի և պատշաճ։ Այդ պասով եք կխնդրեմ ես պատասխան տրամադրել, որովհետև բազմիցս հնչեցվեցին այն փաստերը, որ թե իրավապահ մարմինները, թե կենտրոնական ընտրական հանձնաժողովը, թե տարածքային ընտրական հանձնաժողովները ուղղակի դրսևորել են բացարձակ անգործություն, և բացարձակ անգործության դրսևորման պայմաններում խոսել որևիցե իրավական պաշտպանության մեխանիզմի մասին ուղղակի անհեթեթություն է։ Տվյալ պարագայում դատարանին միջնորդեցինք, որպիսի, եթե դատարանը կաշկանդված չէր, չէր հովանավորում գողին, Սերժ Սարգսյանին, ապա թող բերեին 1988 պարկերը այստեղ, շատ հանգիստ կարող էին երկու օրվա ընթացքում բացել բոլոր պարկերի պարունակությունը և պարզել, թե ինչ է տեղի ունեցել, իսկ տեղի է ունեցել ուղղակի գողություն, Սերժ Սարգսյանը գողացել է Հայաստանի Հանրապետության քաղաքացիների քվեները։ Ուրեմն մեր վստահված անձինք, այո, պահել են ձայները, և պահել են ձայները, որոնք կազմել են 540,000 ձայն, և հենց այդ ձայների շնորհիվ էլ այսօր մենք արձանագրել ենք այդպիսի տվյալներ, և խոսել այն համատարած բռնությունների կեղծարարության մասին, և խոսել միայն մեկ ընտրատարածքի մասով, այն էլ մեր կողմից ներկայացրած այս դատարանին, որ կուղարկենք դատախազություն, սա ևս մեկ անգամ մատնանշում է, որ իրավապահ մարմինները և ընդհանրապես կազմակերպիչները այս ամբողջ գործընթացի ուղղակի բացարձակ դրսևորել են անգործություն։ Ինչու են մենակ միատ հատուկ ացիք եղել, տենց է չեք պատասխանում։ Ինչպես։ Ինչու են միայն միատ մեկ ամբողջ։ Ուրեմն այդ, ես ասեցի, որ համատարած անգործության դեպքում, երբ եղել են բազմաթիվ ողոքներ, բազմաթիվ ահազանգներ, բազմաթիվ դիմումներ, այդ բոլոր դիմումներին ընթացք չի տրվել, այսօր այստեղ մենակ մի դիմումին ասեցին, որ մենք ուղարկենք դատախազություն։